Խերսոնի տարհանման ընթացքում ուկրաինացիները հրթիռակոծել են գետի մյուս հափ անցնող խաղաղ բնակիչներին կամ զոհեր։ Զելենսկին հայտարարում է, որ հաղթելու են։ Նե, ուտրեմատի Не тільки Херсон. Նրանք չեն կարողանա պահել ոչ միայն Խերսոնը, այլև մեր երկրի ամբողջ հարավը, նաև Ղրիմը։ Աստիճանաբար առաջ են գնում, թշնամուն հետ ենք մղում։ Մենք անպայման ապահովելու ենք Ուկրաինայի հաղթանակը։ Ռուսական կողմը հայտնում է, որ Խերսոնի մոտ ուկրաինական հակահարձակման ևս մեկ փորձ է տապալվել։ Խերսոնի շրջանում հակառակորդը ճեղքել է ռուսական պաշտպանությունը, բայց տանկային ռեզերվի և դարանակալման գործողությունների շնորհիվ հակառակորդը նշանակալի պարտություն է կրել։ Շփման գիծը վերականգնվել է։ Ուկրաինական ստորաբաժանումները անկանոն փախել են, մեկ օրում միայն այստեղ տվել են 200-ից ավելի զոհ, 18-ը գերի են հանձնվել։ Ռուսաստանի նախագահը գնացել է զորավարժարան, որտեղ զորակոչվածներին պատրաստում են պատերազմին։ Զորավարժարանում Պուտինը կրակել է դիպուկահար հրացանով։ Սա Խերսոնի շրջանում գործող խոշոր հիդրոէլեկտրակայանն է, ռուսների հսկողության տակ։ Ուկրաինան ասում է, որ ռուսներն այն ականապատել են ու նահանջի դեպքում պայթեցնելու են։ Ռուսներն էլ ահազանգում են, որ Ուկրաինան համառորեն փորձում է պայթեցնել ամբարտակը։ Անկախ նրանից, թե ով կպայթեցնի սա, հետևանքները լինելու են սարսափելի։ Մինչև Խերսոն քաղաք ընկած բնակավայրերը կանցնեն ջրի տակ։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։